Բարձս արգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում ապա կենտրոն հաղորդումն է։ Շարժվեցինք առաջ։ Ռուբեն ջան, ողջույն, ոնց ես, բարի լույս։ Ողջույն, այս ջան, շատ լավ, դու ոնց ես։ Ես էլ եմ լավ, մերսի, սենց առավոտից հարցնել։ Ինչու դու, ինչու քեզ էս անգամ կանչեցի, դե նախ առաջին հյուրնես 12-րդ էպիզոդնա, որ հենց իմ քաղաքից Ստեփանավան, բայց ռադիո լսողներին ասեմ, որ Ստեփանավան տեղափոխվելու իմ մոտիվացիաներից մեկը ըղելա հենց քո ընտանիքի արդեն իսկ դրանից 1 տարի առաջ այստեղ տեղափոխվելը ու այդ կենցաղավարությունը, հա, ակտիվ ապրելակերպը, այն որ մեր ոդքասթը ներկայացնեմ, ուզում ասում եմ մարզեր տեղափոխված եւ փոփոխություններ բերող մարդիկ, այդ ես այդպեսին լինելով եւ ցես տեսնելով շատ կարեւոր գործոնա հանդիսացել։ Հիմա կխնդրեմ մի քիչ ներկայանաս, ով ես, ինչով ես զբաղվում եւ ինչու ես հայտնվել Ստեփանավան։ Դե ես իմ հիմնական մասնագիտությունով ծրագրավորող եմ, ոնց որ Հայաստանի մեծ մասը այս պահին, ու տեղափոխվել եմ Ստեփանավան 3 տարի առաջ, կովիդից, արդեն 3.5 տարի առաջ, կովիդի ժամանակ, հա, երբ որ լոկդաունը սկսվեց ու սկսեցին մարդկանց տներից դուրս չթողնել, այդ ժամանակ մենք ոնց որ տենց է ստացվել, որ Ստեփանավանում ենք, ու մենք որոշեցինք, որ եթե մենք տանն ենք նստելու, ավելավ Ստեփանավանում տանը նստենք, քան Երևանում, նամանավանդ որ մենք ունենք տեսարան դեպի անտառ, այդ մեծ առավելություն էր այդ պահին։ Բայց ամեն դեպքում, քանի որ այդ պահին մարդել չկար, տուրիստական սեզոն էլ չէր, ոստիկաններն էլ այդքան շատ չէին, ու մեկ էլ ոնց որ մարդ չկար, այսինքն դու չէիր կարող դուրս գալ փողոց ու կոնտակտվել ուրիշ մարդկանց հետ, ստացվում էր ամեն դուրս գալ գնալ օրինակ անտառ, հա, այդ էլի մեծ առավելություն է Ձեր Ստեփանովան։ Հետո տենց մանգալով տենց եկանք, տեսանք մեր հիմիկվա տունը, որտեղ մենք մտավես նկարանք, ու հիմնական խոսակցությունը կնոջս հետ էր, թե մենք որտեղ ենք ուզում մեր երեխաներին մեծացնել, մենք այդ պահին չունենք երեխա, հիմա ունենք մի երեխա, բայց հա, ոնց որ միտքն էր, թե որտեղ ենք ուզում մեծացնենք երեխաներին, պատասխաններ ոչ Երևանում, որովհետև շատը, որովհետև ոչմ, եթե երեխան տնից դուրս է գալիս, դու պետք է հանգիստ լինես, օրինակ, որ ինքը ավտոյտակ չինգե, կամ ինքը խաղալու տեղ ունի, կամ ինքը կարա, օրինակ, այս պարագայում կարա գնա անտառում վազվզի, կամ անտառի կողքը վազվզի, ու շնչի մաքուր օդ, օդի որակը մեծ բաներից էր, հանգամանքներից էր, ինչու մենք տեղափոխվեցինք Ստեփանավան։ Ու օրինակ ոնց որ տես փիլիսոփայություն կա էլի, որ առաջինը պետք է նայես, ոնց որ առաջնայնություններ կան կյանքում, հա, սնունդը ընդամենը ոնց որ երրորդ տեղում է, որովհետև դու կարաս առանց սնունդը չէ մի քանի շաբաթ ապրես, առանց ջուր ոնց որ մի քանի օր ապրես, իսկ առանց օդ կարաս ապրես մի քանի րոպե, այսինքն ոնց այն ամենաառաջնային քո բազային ոնց որ բանը, հա, ռեսուրսը, դա օդնա ու օդի որակը, այդպես։ Բայց կարծն է համասին, թե ինչու Ստեփանավան տեղափոխվեցի, կամ ինչու տեղափոխվեցինք Երևանից։ Շատ լավ, Ռուբեն ջան, այդ ինչ ձեռք բերեցիք, իսկ հետաքրքիր է ինչ կործրեցիք, ինչ կործառություն էդ մարդ։ Դե ամենադժվարը իհարկե ընկերների հետ կապն է, բայց ոնց որ ցանկացած դեպքում մենք կապի մեջ ենք ընկերների հետ, բայց ոնց որ դա չես կարող ամեն օր իշնես ու չգիտեմ ինչ միտեղ հանդիպես, այդ պարագայում ես աշխատում եմ ինչ որ միթափներ կազմակերպել, որակյալ, օրինակ հավաքվել, միտեղ գնալ, չգիտեմ, մի հատ ուրիշ քաղաքի դեպքում, այտենց գնալ Գյումրի, գնալ Դիլիջան, գնալ Վանաձոր, ու փորձել ոնց որ այնտեղ որակյալ ժամանակ անցկացնել, հա, որովհետև
Ինչա թե ամեն օր մի ժամ տեսնվենք, ոչ մի բանից չխոսանք, ինչա թե ամիսը մեկ տեսնվենք մի օրով ու լավ ժամանակ տրամադրենք իրար, այդ տենց կարևոր։ Ընկերներ, ինչ որ ինֆրաստրուկտուրա, ինչ որ ուրեմն օրինակ Ստեփանավանում ենթադրենք չկա շատ ջիմեր, հա, նշեց ջիմ գնում եմ, հա, նշեց, բայց դա մարդկանց համար կարևոր ֆակտոր է, չկա, այ ինչի կարիք է շատ ունեմ այս պահին, դա լավ լողավազան, ոչ թե լողավազան, այլ լավ լողավազան, հա, նույնիսկ ասում եմ, այդ հարցը լուծելի է իրականում, բայց ընդհանուր միտքը է դա, որ կա ինչ որ տենց բաներ, որոնցից դու կուզենայիր օգտվել, գուցե այս պահին իրանք չկան քո շուրջը, բայց դա ոնց որ իմ տեսանկյունից մեծ հնարավորություն է, լավ, որովհետև եթե տեսնես բաց ու Երևանում օրինակ բաց տեսնելը շատ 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 դժվար է, ու դու կարաս այդ բացը մտածես ոնց լրացնես, էլի այդպես, բայց ընդհանուր է դա, ուրիշ տենց բան չկա, մարդիկ շատ լավն են, մարդկանց հետ շփվելը մեծ ուրախություն է, ես ինձ ստեղ չեմ զգում որպես եկած ինչ որ ուրիշ, հա, ինչ որ օտար, այդ ինձ թվում է կարևոր ֆակտոր է, հա, որ դու կարողանաս զգաս մի տեղ ու քեզ չզգաս, որ դու հյուր ես, ես ստեղ զգամ եմ ինչպես ոնց որ բոլոր տեղերը Հայաստանում, ու այդպես, Փորձեմ ես էլ կիսվեմ, ամեն ինչ որ ասում ես, լրություն, բնություն, ընտրություն, ընտրությունը ի նկատի ունեմ, որ Ստեփանավանը այսպես հանգիստ քաղաք է, իսկ իրան մոտիկ կան բավականին ուժեղ քաղաքներ, հա, Վանաձոր, մի քիչ էլ ենքոմ Գյումրին, է դրան ես ասում եմ ընտրություն, իսկ ինչ կորցնեմ, ընկերների մասով ես էլ մեծ առումով չեմ կորցրել, որովհետև իրականում ամեն շաբաթ գալիս են, եւ դեռ հարցը արդյոք դու ուզում ես, որ այդքան կան, դե ես, դե հարցը ինչ որ մենք իրանց ուրախ չենք, այլ ոնց որ չպլանավորվածի մասին է խոսքը, պլանավորված կյանքով ապրել, դու էլ ես հեռավարիչ աշխատող այստեղ, ֆակտորը միշտ մենք ընդգծում ենք, որովհետև մեր պոդքասթի հյուրերի եւ 70%-ը այդ հեռավար աշխատանքի գործումն է օգտագործել, իսկ հեռավար աշխատանքը ինքը ենթադրում է շատ ուժեղ պլանավորում, այսինքն սովորաբար այսօրը եւ վաղը կակ մինիմում պլանավորած է, չէ՞։ Ես ուզում էի ասել, այդ հետ կապված մի երկու բան կան այսօր ընդհատեցի, մեկը այն էր, որ ոնց որ ճիշտ է, որ ասում եմ ընկերներ տենց ամեն օր չեմ կարողանում հետները հանդիպեմ, բայց հա, քո ասածը կա, լիքը մարդ գալիս է, լիքը մարդ մնում է, լիքը մարդ գնում է ու հետաքրքրվում է, ու ես ասում եմ, որ ինչ որ ուրիշ, դե ինչ տեղափոխվել եմ Ստեփանավան, ես շատ ու ձեռք բերնում նույնից երևի խոսեմ, որտեվ ես շատ ուշադրություն դրան եմ էլի դարձրել, կորուստային գուցե այդքան չեմ դարձրել, բայց երևի կլինեմ էլի, ընդհանուր մի քանի բան, հա, մարդիկ, ովքեր ահագին արժեհամակարգով մոտ են քեզ, հա, այսինքն դու կարողանում ես գտնես ինչ որ ոչ թե տենց պրոստը մարդկանց, որոնք մոտ են քեզ, այլ ամենա ոնց որ չգիտեմ էլի ոնց ասեմ, ոնց որ ամենայն վերևի շերտն է, հա, յուղն է, կոպիտ ասած, ես ինչ որ նենց է ստացվել, որ ես ինչ տեղափոխվել եմ Ստեփանավան, իմ ձեռքերը շատ երկար էլ, այ ես սկսել եմ, քանի որ ոնց որ դու ինչ որ ոչ մեյնստրիմ, հա, գործոն ես քաղաքի համար, ուրեմն ես սկսել եմ տեսնել, որ ես սկսել եմ ծանոթանալ մարդկանց հետ ու շատ ընկերների հետ, ում հետ ասենք Երևանում մոտիկ չէի այդքան, մեկ է պարզվեց, որ Ստեփանավան շատ մոտիկ ենք, ու օրինակ իրանք ոնց որ այն ընկերը, ով որ քո համար պատրաստա, չգիտեմ, երկու ժամ քշի գա, իսկ ես օրինակ իմ ընկերների բոլոր միջոցառումներին գնում եմ Երևան, հա, ասեմ, չգիտեմ, երեխա է ծնվել, ծնում, դա չգիտեմ ինչը, հա, ուզում եմ ասեմ, այնպես հարսանիք չենք բացթողում այդպես բաները, բայց շատ դեպքերում ասենք դու գնում ես ինչ-որ մարդկանց տեսնելու, ասենք դու գնում ես երկու ժամ ծախսում ես քո կյանքից, ու երկու ժամ էլ հետ ես ծախսում քո կյանքից, հա, ոնց որ գնալ գալու, կամ երեք ժամ
վեր ժամանակ քո կյանքից ծախսեցիր, հոգնեցիր, պլյուս այնտեղ ինչ-որ ժամանակ անցկացրեցիր, բայց պարզվում է, որ օրինակ մարդիկ դա չեն գնահատում, ինչ որ մարդիկ, ում համար դու գնացել էիր, իսկ ինչ-որ մարդիկ շատ են գնահատում։ Ես դուր մի փոքրիկ վերլուծություն անեմ, ինչու համար այդպես ստացվում։ Պարզապես քո ասած ձևով մարզում շատ բան կա անելու, շատ հնարավորություններ կան, եթե դու սիրում ես պատասխանատվություն վերցնել, շատ խնդիրներ կան, որոնց համար կարելի է պատասխանատվություն վերցնել, եւ մենք գիտենք, որ պատասխանատվություն վերցնող մարդիկ իրանք նաեւ կոպիտ ասած վերցնում են դրա ռիսկը եւ դրա հնարավորություններն էլ հետը, եւ կամա ակամա դու այսպես հայտնվում ես ուշադրության կենտրոնում եւ քո անունը սկսում է ասոցացվել այն պատասխանատվության հետ, որը դու վերցնում ես, օրինակ Ստեփանավանի խնդիրները, հա, Ստեփանավանի խնդիրներ, Ռուբեն, Ռուբեն Ստեփանավանի խնդիրներ 2 3 4 5 6 եւ գնաց։ Իրականում ես հենց այդպես էլ ծանոթացել եմ, լսել եմ առաջինը, որ ֆորում Tech Week Goris-ում ինձ պատմել են, որ այսպիսի մարդիկ կան Ստեփանավան տեղափոխված, հետո կարծեմ հաղորդում, հետո 3-4 եւ արդեն չեմ հիշում ինչ արդյոք։ Հիմա մենք ենք շատ հաճախ ներկայացնում, ասում ենք, իսկ գիտեք, որ Ստեփանավանում սենց-սենց մարդիկ կան, դա կարծեմ նրանից, որ ով որ ուզում է Ստեփանավանում ինչ-որ բան անի, գործ բռնի, ինչ-որ մեկին գտնի, որ քնտինեի տեղը գիտի եւ անիվալեն, ստիպված է տալ են մարդկանց անունները, ով պատրաստ է պատասխանատվություն վերցնել։ Այդպես էլ նաեւ ձևավորվում է կոնոր շրջապատը, օրինակ ես էլ ճիշտ ասած, անկեղծ ասած, 20 թվականից հետո կեսակերպս փոխել եմ եւ իմ ժամանակում հիմնական ժամանակը տասեմ եմ մարդկանց, ում հետ պիտի գործ անեմ, եւ ակամայից ստացվում է, որ ընկերանում ես նաեւ նրանց հետ, ովքեր գործ են անում եւ պատասխանատվություն են կիսում, էլի։ Այդպես որ ինձ թվում է քո մոտ էլ է դենց, ակամայից ստացվում է, որ կեսակետն է որոշում ոնց ինչ, էլի։ Եվ նաեւ նկատել եմ, որ կներես, նկատել եմ, դե հաղորդումը շատ-շատ տարբեր մոտիվներով են մարդիկ մարզել տեղափոխված լինում, բայց շատերի մոտ այդ պատասխանատվություն վերցնելը, հա, այսպես գնալ այնտեղ, որտեղ չկա եւ ստեղծել, դա դուր է գալիս, ոնց ասես, դրաման իրար գտնում ենք։ Մենք էլ ուզում եմ ասել, որ նույն տեղափոխված, հա, մարզ տեղափոխված մարդկանց համար շատ հեշտ է տեսնել ոնց որ խնդիրները ու նորմալ է դա, այսինքն ոնց որ դու թարմաճք ես, էլի, ոնց որ մարդով, որ ինչ-որ մի հատ միջավայրում, կոպիտ ասած, կարող ենք էլ, ոնց որ ես եթե Երևանում եմ մեծացել, ես Երևանի օրինակ ինչ-որ խնդիրներ չեմ տեսնում, մեկը գայս են դրսից մարդիկ, ասում են, օ, ձեր, չգիտեմ, տրանսպորտը վատ վիճակում, ուզում եմ ասեմ, ոնց որ դու երբոր թարմաճք ես, դու հլը չես հարմարվել, քեզ հլը անհարմար ալիքը բան, դու փորձում ես այդ հարմարացնել, ու այդ հարմարացնելու հետ մեկտեղ դու կարաս դա հարմարացնես սենց ինչ-որ մեծ քանակի մարդկանց համար, այսինքն խնդիր ես մեծ քանակի մարդկանց համար, ինչա թե պրոստը քո աչքը սովոր չէ, էլ մենք շատ սիրում ենք ստատուս կվոն, հիմա պետք է այդ ստատուս կվոն չջախջախել, հա, մնացածի ստատուս կվոն, քանի որ հլը քոնը չի, ոնց որ դու կարաս դա փոխես, մինչև քոնը դառնա, քանի դեռ քոնը չի դա, ու իհարկե քաղաքը քո վրա ազդում է, էլի, դու հաստատ փոխվում ես ներքուս, մենակ քաղաքը չի փոխվում, դու ես դա շատ ես փոխ։ Հասկացա։ Ռուբեն, ես դու կուզես, որ Ստեփանավանը, այսպես ասած, այնքան զարգանա առանց ճակերտների կամ ճակերտների, ոնց ուզում ես ընկալի, որ իրամ այդպես ենթակառուցվածքներն ու շարժերն այնքան շատանան, որ ինքը դառնա, այսպես ասած, աշխուժ քաղաք, կամ ինչ տեսակի աշխուժ քաղաք կուզես իրան տեսնես եւ ինչ տեսակի չես ուզում։ Ես չեմ բավարար, չեմ ուզի, որ այդտեղ աղմուկը շատանա, ինչ որ, չգիտեմ, մեքենաների ոչ ոթը, այնպեսի շարժ ես այդտեղ չեմ ուզում ընդհանրապես։ Ես ընդհանրապես, հա, ինչ որ բան տեղեր զարգացնելը շատ մեծ ռիսկեր է պարունակում իր հետ մի կոմից, որովհետև
բաննա, հա, այդ քո ասած սոցիալ աղմուկնա շատ անում, շատ ամենամեծ անհանգստությունը սանտարնա, ոնց էլ աղմուկ կբան մի կամ, եթե անտառը սկսեցին կտրել, ինչա թե տները սարքելու, ամենավշեմ դրանից վատ բան չի կարա լինի երևի քաղաքի համար, բայց ոնց որ որտեվ անտառը զուտ, որովհետև անտառը դանդաղ վերականգնվող ռեսուրս է, մնացածի համար ավելի քիչ եմ մտածում, որովհետև սա ասածս ինչն է, եթե մենք ունենանք աշխույժ քաղաք, եթե մենք ունենանք աշխույժ, ու եթե շարժը ինքը լինի ինչ-որ քաղաքին համահունչ, դու կարաս հետագայում մարդկանց համոզես ու բերես լավ ստանդարտներ, օրինակ ես ոնց եմ պատկերացնում, հա, ոնց որ քաղաքում կարա լինի, կարա չլինի ընդհանրապես մեքենա, կարա լինի տրանսպորտային համակարգ, չգիտեմ, ավտոբուսներ մեծ, հա, որոնք հարց են լուծում ու կարան իրանք բավական աշխատեն ոչ թե դաժե բենզինով, այլ էլեկտրական։ Ուզում եմ ասեմ, ոնց որ դու կա ու եթե քանի որ քաղաքը փոքր է, ոնց ավելի քիչ մարդ է պետք համոզել, որ եկեք մի հատ լավ բան անենք, պատկերացեցի, դու կարողանում ես մի փողոցի, այսինքն ոնց որ մարդկանց հետ հերթով դռնե դուր խոսաս, եթե տենց մի 4 փողոցի հետ խոսաս ու ընդեղով ոնց որ ավտոներ էլ չանցնեն, օրինակ անցնի էլեկտրական ավտոբուս, մարդիկ կարող մնացած փողոցներից ասեմ մենք էլ ենք ուզում ավտոբուս, պատկերացեցի, որտեվ օրինակ Հայաստանում շատ դեպքերում ավտո ունենալը դա անհրաժեշտություն է, հա, ոնց որ դա luxury չի, է, ոնց որ դա ինչ որ արտառոց, ինչ որ բան չի, հա, դու չես կարա ինչ որ միտեղից մյուսը տեղափոխվես, բայց եթե դու ունես նորմալ տրանսպորտային համակարգ, նույն միտքը քաղաքաշինության մասին է, այսինքն իմ տեսլականով Ստեփանավանը, ապագա Ստեփանավանը ունի շատ այգիներ, այսպայն ունի մի հատ, հա, բայց ոնց որ այս անտառը չենք թողում, ասենք դե լավ, անտառ ունենք, ուրեմն մեզ էլ կանաչ տարածքը պետք չի, մենք ստեղծում ենք շատ այգիներ, պոտենցիալ, հա, ասենք այս օրինակ հիմա հողատարածքն ու հողամասներ կան, սեփական, այդ սեփական հողամասների վրա սարքում ենք այդպես մինչև 3-ից 5 հարկանի շենքեր, որոնք ունեն իրենց բակերը, որոնք ունեն կանաչ ոնց որ տանիքներ, այսինքն ոնց որ դու ամեն ձևով փորձում ես, ու իմաստը ինչու՞ն է, ոնց որ դու փորձում ես ոնց որ շատ մարդ ապրելը բաց չի, էլի, բայց պետք է նենց ապրեն, որ ոչ միայն իրան լավը լինի, նաև բոլորին լավը լինի, ու կան ձևեր, որ անում են, նույն ասենք ես տեսնում եմ եվրոպական շատ քաղաքներում փողոցները կրճատում են, փողոցի տարածքը մայթերը լայնացնում են ու ծառեր են տնկում, այսինքն ոնց որ դու ունես 4 գիծ փողոց, սարքում են մի գիծ փողոց, մի գիծով մենակ ավտոբուս է գնում ու մենակ մի ուղղությամբ, այն մնացածը ծառեր են տնկում ու սարքում են ասենք ճանապարհ, մենք հիմա սկի ոչ մի տեխնետ բան չունենք, էլի, ուզում ասեմ այդ ճանապարհն է, որով պոտենցիալ դու կարաս գնաս ու որի ոչ մի, որը ես տեսնում եմ ու հույս ունեմ, որ մենք այդ ուղղությամբ կգնանք, բայց ոնց որ այդ ամեն ինչին, հա, ոնց որ այդ սաղ կտորներին խանգարում է առաջին հերթին բանը, ուրեմն բնակիչների գիտակցությունը, իսկ բնակիչների գիտակցության ոնց որ մեծ խնդիրը դա ֆինանսն է, հա, այսինքն ոնց որ երբ որ բնակիչը ունի, չգիտեմ, օրվա հաց, օրվա շոր, ինչ որ դաս խնդիր, ինքը չի կարա կենտրոնանա ինչ որ վեհ գաղափարների վրա, կոպիտ ասած, հա, ոնց որ պետք է առաջնային լուծվի այդ հարցը, պետք է օգնենք մարդկանց, իրանք լավ գործ գտնեն ու լավ փող աշխատեն, այդպես ոնց որ sense որ գումար եմ սա միտքս իրար հետ, ոնց որ եթե մարդիկ գան principi այդ հարցը լուծվում է ահագին, էլի, ոնց որ ինչ որ մարդիկ սկսեն սերվիս իրար մատուցել, ուզած չուզած ոնց որ փող կաշխատեն, ու երբ որ իրանք սկսեն փող աշխատել, արդեն ոնց որ իրանք մտածելակերպն էլ փոխվի, ոնց որ հնարավորություններ փոխվի, ու այդպես։ Okay, գործի եւ հնարավորությունների մասին Ռուբեն, համ ուզում եմ հարցնեմ, իսկ օրինակ ես եմ մտածում եմ Ստեփանավան տեղափոխվեմ, ինչով զբաղվեմ։ Եվ երկրորդը, ես արդեն նկատում եմ, որ երևի 3 ամիսը մեկ իմանում եմ առանց հատուկ միջոցառումներ ձեռնարկելու, իմանում եմ մի ընտանիքի մասին, որ արդեն տեղափոխվում է Ստեփանավան, ու տեղափոխվել արդեն, ես իրանց բնորոշ որոշակի գծեր եմ հանել իմ համար, վերջում կասեմ, բայց հարցը սենց ձևակերպեմ, առաջին է, ինչ հնարավորություններ կան Ստեփանավանում գալ ապրել, վաստակելու համար,
Եվ երկրորդը, այ դուք մեկ, մենք երկու, Մանուշակ ենք երեք, Նելինք չորս, այս վերջին տանիքը ռուս տղամարդը եւ հայ աղջիկը, ոչ մի 5-6 սենց ընտանիքներա, որ գալիս են, այսինքն իրանք ինչ են անելու, չեն անելու, հարցնում ու ժողովուրդ։ Հիմնականում բանը քաղաքում լեգենդներ են ֆոտոտվում, այդ լեգենդները շատ հետաքրքիր է լսել, բայց ասեմ լեգենդները, ասեմ օրինակ մենք կարողա բան ենք անում, հա, ինչ որ ինձ պապաս ապահում կամ արևի պապան ապահում, հա, ինչ որ դա տարբեր տարբերակներ կան, կամ օրինակ չնայած ես եմ իմ ընտանիքը պահում էլի, հա, իմ ընտանիքն եմ պահում, հա, ուրեմն բանը լեգենդերով մենք ինչ որ ես օրինակ բրոկեր եմ, ինչ որ տների արկ վաճառքով եմ պահում։ Իդեպ բրոկերների կարիք կա շատ, այսինքն լավ բրոկերների, որոնք գան ու ոչ միայն տուն վաճառող, հա, այտենց տիպը ես եկա տունը ծախեցի ինչ որ ուրիշի, այլ մարդը որ կարա օրինակ վերցնի տունը, սարքին են ոնց որ պետքա, հա, ու վաճա վերավաճառի, որովհետև շատ մարդիկ գայս են քաղաք տուն մանգալ, գուցե բրոկեր աշխատան իսկապես, բայց մյուս կողմից էլ շատը դե մենք ապրում ենք հենց հիմա, ու հիմա նշանակում է, որ աշխարհը կպածա իրար, ես օրինակ ինչ որ տարբեր պրոյեկտների համար կոնսուլտացիաներ եմ ստանում եվրոպական մեր ինչ որ գործընկերներից, ու իմաստը այն է, որ ոնց որ հեռավար, ամեն ինչ հեռավար է, ու հետևաբար ամեն ինչ կպածա իրար, ոնց որ բոլոր այն մարդիկ, ովքեր տեղափոխվել են Ստեփանավան, ինձ թվում է աշխատում են հեռավար, բարեբախտաբար շուկան, չնայած հիմա ոնց որ մի քիչ փոքրացել է, հիմնական նրա պատճառով, որ կովիդից հետո ոնց որ շատ մեծացավ, բոլորին ուղարկեցին տուն տներով, բան, բայց լիքը ընկերությունը չի ուզում մնա հեռավար, ու սկսում են հետ կանչել իրենց ռեսուրսները, բայց այդ օպցիան շատ տեղերը դեռ կա, ու անգամ տեղեր կա, օրինակ ինձ վերջերս ինչ-որ գործի տեղ էին առաջարկում, բավականին լավ գործի տեղ էին առաջարկում, ասում էին իսկ կարո՞ղ շաբաթը 1 գաս օֆիս, պատկերացրեցի, այսինքն ոնց որ ասում են, դե սաղ շաբաթի հեռավար, կարո՞ղ շաբաթը 1 ասի չկներ, իմ համար շաբաթը 1 մի քիչ շատ է, որտեղ ես ուղղակի օֆիսային մարդ չեմ, էլի ոնց որ ես չեմ կարողանում օֆիսում կենտրոնանալ, այդ ուրիշ խնդիր է, բայց ոնց որ այն մարդկանց համար, ովքեր կարա, ասենք, չգիտեմ, շաբաթը 1 կամ ուզում է անգամ, հա, մի 2 ժամ քշի, օրինակ, տեսնի իր ծնողներին, ընկերներին, ինչ որ հարցեր բզի հետ գա, այդ էլ ոնց որ տարբերակ է, հեռա հիբրիդ է, ինչ որ պես տարբերակ, բայց հեռավար աշխատանք այդ պիտի հետդ բերես իմ պատկերացումով, ուրիշ հնարավորություններ դե կան, օրինակ հյուրընկալությունը, որը նույն Ստեփանավանում շատ է, ու Հայաստանում գոյություն ունի հյուրընկալության մեծ, ասեմ, խնդիր, որակի ու մշակույթի, այսինքն եթե դուք այդ ոլորտի մարդ եք ու կարողանում եք հարցեր լուծեք, ու դուք կարաք ձեր տրաֆիկը նաև հետ նայեք բերեք, հա, այսինքն եթե ես սարքում եմ ինչ որ շատ համով, չգիտեմ, խորոված, որը մենակ ես եմ սարքում, ու աշխարհում կա մի հոգի, որ այդ խորոված սարքում, ես ունեմ իմ մարդկանց, ովքեր գայս են իմ մոտ հենց այդ խորոված ուտելու, գուցե իրանք քշեն իմ համար, գան նաև Ստեփանավան, ու իրանց համար ոնց որ ավելի հաճելի լինի անգամ գալ իմ մոտ Ստեփանավան ուտել այդ խորովածը, դաժե ավելի թանկ, քան եթե օրինակ ես լինեի Երևանում, ու իրանք ամեն վարկյան կաղան, ոնց որ այդ ինչ որ նիշային բաների մշակույթի խնդիր կա, բայց օրինակ ռուսները ցույց են տալի, որ ուրիշ բաներ կան, էլի հեռավար, բայց օրինակ ամբողջ չինես ծրագրավորող կամ ինչ որ վիրտուալ բան, այստեղ ռուսներ կան, իրանք բանը Python-ից գործիքներ են սարքում, Python Lara-ին, ոչ արֆաներ են սարքում, չո գիտարներ են սարքում, տեղափոխված ռուսներ, այդտենց հետաքրքիր ոնց որ տենդենս է, то есть կարծես անգամ գիտարներ սարքես Ստեփանավան ու վաճառես դեպի դուրս, էլ մարդ կար, որ Etsy-ով խանութ էր պահում, ու սա իր բիզնեսը Etsy-ով խանութներ, Հայաստան ինքը անգամ ինչ որ ձևեր էր գտել, եվրոպայական քարտեր էր առել, ես ինչ էր առել, ու ոնց որ Etsy-ի վրա դուրս էր եկել վաճառումը, ուրիշ ռուս կա, ինչպես Էցին ինչ, հա? Etsy-ն ինքը այդպես ամենամեծ handmade, հա, ձեռքի աշխատանքների ուրեմն խանութն աշխարհի ամենամեծը, էլ է։
Ուրեմն մի աղջիկ էլ կա, որ մեր հարևանն է, մեր ընկերը, ու ինքը բանա շների մասնագետ է, կինոլոգը, ու ինքը օրինակ դասեր էր տալիս շներին հեռավար, այսինքն իրական շներին չէր տալիս դասեր, ոնց որ դու միշտ սովորացնում ես մարդկանց, ոչ թե շան, շանը չես սովորը, շանը ոչ մեն չի հասկան, մարդը սովորացնես, մարդը հասկանա, հետո արդեն ինքը շանը բացատրի։ Ու այդպես, այսինքն ոնց որ եթե դու կարա ցանկացած մասնագիտություն կպցնեք հեռավարի հետ, հա, հեռավար չես կարա լինես հյուրընկալության, ոչ չես կարա լինես հյուրանոցի մենեջեր, բայց պոտենցիալ դու կարաս լինես հյուրանոցի SMM մասնագետ, կամ կարաս լինես հյուրանոցի անգամ տնօրեն, դու կարաս լինես, այսինքն ինչ որ դու ֆիզիկական քո ներկայությունը այդքան կարևոր չի, հաստատ կարաս գաս ու ստեղանես, ինչ կապված է քաղաքի հնարավորությունների հետ, դե ոնց ասեցի, լիքը բան չկա ու լիքը բանի կարիք կա, ուրեմն եթե մարդիկ գայս են տեսնում են ինչ-որ նիշաներ, հա, չգիտեմ, ստեղ օրինակ սուրճի տեղերի պակաս կա, հա, ինչ-որ սրճասերների համար, ինչպես co-working-ների պակաս կա, հա, co-working-ների պակաս կա, ինչ-որ մարդիկ արդեն սկսում են դա լրացնել, հա, ինչ-որ ասենք, գիտեմ, Eco-Life-ը օրինակ սկսեց co-working, իրանք ունեն լավ սուրճ, հիմա այդ մի տեղն է, բայց այս մի տեղը մեզ բավարար չի, մեզ պետք է ոնց որ ինձ ամեն քայլափոխին, դա ինչքան շատ ենթակառուցված կլինի, ենթակառուցվածքի մարդիկ կգան կտեսնեն, ասեն վայ, այս փաստորեն ապրելը քաղաքը։ Ես իմ խոստացածը ասեմ, ինչ եմ նկատել այդ մարդկանց մոտ, դե նախ իրանք երիտասարդ են, 39 մոտ, ասենք 28-ից 30, 27-ից 30, ամուսնացած են, այսինքն գիտակցված, շատ կարևոր ֆակտորը, ամուսնացած նաև նշանակում է մտածում են երեխաների մասին արդեն, այո, իրանք հեռավար են աշխատում, եւ այդ իմ նշած տենդենսը, որ ես իրան արդեն տենդենս եմ միտում եմ անվանում, որտեղ արդեն չգիտեմ, մի ես իմ որիորդ երամսյակնա կայուն ամին մի ընտանիք գալիս է, հա, իրանք զարգացած տարածած լուրջ մասնագետներ են, եւ իրական շատ կարևոր է հաջորդ տեղափոխողների համար, օրինակ դες ես չեմ ասում միայն ձեր ֆակտորները ազդում իմ գալու վրա, բայց ահագին մեծ գործոն ա եղել, շատերը գալիս ասում են, հա, Ռուբեն, մայիս ոչտեղ եք, արդեն ահա արդեն ծասար շատ լուրջ է, հա, ոնց որ իրանք ունեն երկու լավ հարևան, հետո հիմա մենք ունենք, ասենք, չգիտեմ, լավ ու վատ չեմ ուզում ասեմ, էլի ուզում եմ չգիտեմ, մեծ-մեծ գաղափարներից խոսացող, երազող, բզբզացող, եւ ես այսօր զգում եմ, որ ստեփանավանում մենք մենակ չենք, շատ հավես է, ու ոչ էլ փոքր ենք մտածում ենք միջև Վանաձոր, միջև Լոռու սահմանները, միջև Հայաստան, Հայաստանից դուրս, միջև մոլորակ, ամեն տեղ ընկերներ ունենք, քո ասած կապը կա, գալը գնալը կա, եւ իրական դիքը գործ կանելու, եւ դիքը մարդ կա, որ եթե դու քեզ քո տեղը ցույց ես տալիս, իրանք կգտնում են, մենակ չես, ֆիզիկապես էլ արդեն մենակ չես, որտեղ քաղաքը լցվում է, ահա, այդ էլ տենց, Ռուբեն ջան, հիմա այսպես ասած վերջին հարցը, ես եմ մարդ եմ, որ միտքը ծուռ արդեն, չգիտեմ, շատ արդեն ուզում տեղափոխվել եւ լուրջ մտածում այդ մասին, եւ օրինակ նայում է այս կողմեր, Ստեփանավանի կողմեր, ինչ խորհուրդ կտաս դու այդ մարդուն, ինչ չդարձնի, ինչին ուշադրություն կարող չդարձնի, չգիտեմ, Ոչմ մի հատ բան կա, ոչ միայն Ստեփանավան տեղափոխվելու, այլ դա իմ փորձով կարամ ասեմ, այլ ընդհանրապես մարս տեղափոխվելու հարցում, որպեսզի հասկանաս դու կարաս այդ տեղի հետ մերվես, դու պիտի այդ տեղում ապրես, ու ոնց որ դու պիտի ժամանակ քեզ տաս այդ տեղը, ոնց որ զգաս, ոնց որ ընդունես, հասկանաս այդ համարը, թե չէ, ու դա նշանակում է պոտենցիալ, որ մի եկեք մի տեղ ու ասեք, ես ուզում եմ ստեղ ապրեմ, ու տուն առեք, սկսեք ապրել, այդ տենց սխալ տակտիկ է, որտեղ այդ տենց կարող սխալվես, էլի կարող վառվես, բայց ավելի լավ տակտիկա կլինի վերցնել, ոնց որ բարեբախտաբար մարզերում տները էժանեն, հա, վարձով վերցեք 3 ամսով տուն, 3 ամսով, շատ չէ, մի հատ նստեք, հասկացեք, մի հատ քայլեք փողոցում, խանութների շփվեք մարդկանց հետ, հա, պատկերացնում եք,
Այսինքն ոնց որ այդ ոնց որ 3 ամիս քեզ այդ բանը որ ծրագիր ես ինստալանում, ասում ես free trial, հա free trial ու այդ ոնց որ trial period-ն է, էլի ոնց որ դու քեզ տալիս ես ժամանակ ընդունելու, արդյոք դու դրա հետ okay ես, ինչ որ քո հետ կատարվում է, թե չէ։ Եթե okay ես, որոշումները ինքն իրանք կկայացվեն։ Եթե դու զգաս, որ չէ, գիտես ինչ կա, ես ոնց որ չեմ կարողանում, հա, ասեմ, որ հիմա օրինակ Wildberries-ը կա ստեղ, ենթադրենք, էլ ու էլ չասես, որ օրինակ Globing-ը մնացածը, ասենք, պրոստո առաքում են, հա, Globing-ը բերում է մեր տուն, ասենք, ես պատվիրում եմ, իրենք բերում են մեր տուն։ Իսկ բանը Onyx-ը օրինակ կարելի Hypostit վերցնել։ Ուզում ասեմ, սա իրար կպած է արդեն, ու քեզ էլ հնարավորությունների տեսանկյունից գրեթե ոչինչ չի սահմանապակում։ Ու ոնց որ դու տեսնում ես, որ ես եկա ստեղ, իմ կոմֆորտը չպակասեց, ու գուցե անգամ ավելացա, որտեղ հիմա շատ ավելացել, ես սենց որակել կյանք եմ էլի ապրում ես պահին, որը ես թե կարա մտածայի, որ սենց լավ կարա լինի, ոնց որ շատ լավ է էլի, ու այդ միտքը, որ դու կարաս որակել կյանք ունենաս, ու նաև ոչմ քեզ ժամանակ տաս, որ մի հատ հասկանաս, էսի քոննա քոն չկարողա, Ստեփանովանը չի ձեր քաղաքը, Վանաձորն է, կամ Գյումրին է, կամ Կապանն է, հա, չգիտեմ, ինչ որ Գորիսն է, ցանկացած տեղ, որտեղ կարողա, կամ գյուղ է գնում, հա, որտեղ ձեզ կոմֆորտ կլինի, ինձ թվում է, այդ ոնց որ հենց այնտեղն է, որտեղ պիտի մնաք, էլ է, ու այդ ավտոմատ կգա, բայց առաջինը դա վարձեք տուն 3 ամսով ու 3 ամիս փորձեք դա ապրել։ Ըստ դրա դուք կհասկանաք խնդիրները, լուծումները ու քարտեզագրեք ձեր ճանապարհը, շատ կարևոր է։ Որտեւ երբ որ դու ունես քարտեզ, հենց ֆիզիկական կարա քարտեզ լինի, կարա լինի քայլերի աջակցություն, կարա լինի մարդկանց կոնտակտներ, հետագայում այդ քարտեզից բացվում է, որ լիքը մարդիկ օգտվելու են, մենակ դուք։ Այդպես։ Կարաք ինտերնետ գցեք, ավելի լավ կնի։ Մարդիկ իմանան։ Ահա, իրական ոսկի խորթեր, քանի որ մենք ունենք 3 րոպե 40 վայրկյան, ընդամենը քո բացեմ քո ասածը, որովհետև օրինակ նույն երևույթի մասին երկու տարբեր կարծիք եմ ունեցել, օրինակ գալիս է մարդ, վարձում է մի քանի ամսով տուն, սկզբից մտածում է, թե Ստեփանանը լավն է, հետո հիասթափվում է նրա համար, որ 23:00-ից հետո չի կարա, ասենք, շարունակ պատվիրի, ինչ որտեղ ու դա իրան կոտրում է, այսպես ասած, համարում է, որ անհամատեղելի է կյանքի հետ, որ չի կարելի շարունակապապվել 23-ից 0-ը։ Իսկ մեկ ուրիշ մարդ ասում է, օքեյ, եթե ես գիտեմ, որ միջև 23:00-ն են խանութները բաց, ես պլանավորեմ ամեն ինչ ըստ դրա, ու ամեն ինչ իրական, ասենք, պլանավորման խնդիր է դառնում։ Հետևաբար, հա, կոպիտ ասած, հասկացեք էլի, անհամատեղելի է ձեր հետ այդ որոշակի պլանավորումը, թե չէ, էլի։ Նաև բան, օրինակ ասում են Ստեփանավանում, օրինակ մենյուը չկա կամ չկա, ուրիշ բաներ չկա, բայց ես բոլոր տեղերից առաքում կազմակերպել եմ։ Իմ բանջարեղենը բերում են, պրոստո ես SMS եմ գրում, ասում եմ մի կիլո, ուրեմն լոլիկ, մի կիլո վարունգ եւ այլ եւ այլն, ու ինձ բերում են տուն։ Ու կամ ասենք սնունդը, նույն եթե ես ուզում եմ ինչ-որ ժամանակ չունեմ կնոջս հետ ուտելիք սարքելու, ենթադրենք բանից եմ բերում, հա, չգիտեմ, քարահունջից, մայորիտնից եւ այլ, այսինքն ոնց որ դու կարաս քո կոմֆորտը քո շուրջ կազմակերպես ու մարդկանց դա դուր է գալիս, իրենք ուզում են, որ դու դա անես, որտեվ համ իրենց համար է դա հետաքրքիր, համ էլ պարզվում է, որ ոչմ իրանց սերվիսն է պետք, համ է դու ոնց որ իրանցից ես առավ, ոչմ լիքը բաներ տենց լավ է ստացվում, էլի դու պրոստը քո կոմֆորտը կարողանում ես քո շուրջ շարքես, ասեմ սկի ես Երևանում չունեմ բանջարեղենի առաքում, իսկ ստեղ ունեմ։ Մի երկու բառել հնարավորություններ փնտրելու մասին, ամեն դեպքում կարծում եմ պետք է լինել հնարավորություններ փնտրող տեսակ, որտեվ բաժակը կիսով չափ լիա կամ դատարկ, դու ես որոշում, օրինակ ես անդադ կռիվ եմ տալիս, որ Ստեփանավանում co-working-ներ լինեն, եւ առաջի հաջողությունները կան, չեմ նստում, չեմ բողոքում, օրինակ գնացի Ecolife, շատ ճաշակով սարքած համալիր, հա, resort, որը ունի սեփական բակ, սեփական սրճարան, սեփական lounge bar, եւ մարդկանց ներկայացրեց ինչքան կարեւոր է, որ իմ Ռուբենի 3-4-ի հյուրերը, որ գալիս են քաղաք հանգստանալու, շատեր աշխատող մարդիկ են, երեխաների հետ են գալի, ու ամեն դեպքում պետք է լինում ժամանակ առ ժամանակ փոխվել ինչ որտեղ աշխատել, դավայցի տվեք այդ հնարավորությունը, մարդիկ ընկալեցին, բացեցին, եւ որոշակի հաջողություններ արդեն կան, հիմա պետք է տարածել, որպեսզի
սա տարածվի, ոնց որ արդեն մարքեթինգի հարց է, բայց մենք ունենք քաղաքում արդեն co-working, ուզում ասեմ, որ բզբզացող չլինես, հնարավորություն փնտրող տեսակ չլինես, կարող ասկի այդ հնարավորությունը չնկատես, բայց մեկ էլ նայում ես Ecolife-ի տարածքին, հասկանում ես, որ ցերեկը սա շատ է լավ co-working կարող լիներ։ Քանի որ ժամկետը վերջացնում ա, վերջանում ա, Ռուբեն ջան, շատ շնորհակալ եմ։ Հուսով եմ այս փորձառությունը մարդիկ կվերցնեն ու կծառայեցնեն իրենց նպատակներին։ Հա, միացեք մարզային շարժմանը, բան անենք, կոտրենք մարզիզմը ու բանը սկսենք սիրել միջ մարզային հարաբերությունները, ոնց որ սկսենք իրար սիրել։ Մերսի շատ։ Շքեղ շնորհակալություն, մաստ ջան։